Ազգային ժողովում այս պահի դրությամբ գործում է 3 քննիչ ժամանակավոր հանձնաժողով, որը կոչված է ուսումնասիրել տարբեր ոլորտներ։ Ամենաշատ հնչեղություն ունեցող հանձնաժողովը 2016 թվականի ապրիլյան դեպքերն ուսումնասիրող հանձնաժողովն է։ Բացի դրանից արդեն գործում է նաև մետաղական հանքարդյունաբերության ոլորտին առնչվող քնիչ հանձնաժողով և, եթե հակիրճ ձևակերպենք, ջրային ոլորտն ուսումնասիրող քնիչ հանձնաժողով։ Ռադիո Լուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել ենք վերջինիս ղեկավարին Իմքայլը խմբակցությունից պատգամավոր Ծովինար Վարդանյանին, բարի երեկո, տիկին Վարդանյան, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ ինձ հյուրընկալելու համար։ Տիկին Վարդանյան, միանգամից սկսենք, ես ընթերցեմ, երկար անվանում ունի Արարատի և Արմավիրի մարզերում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ջրային կոմիտեի, դրա կառուցվածքային ստորաբաժանումների և ջրային տնտեսության ծրագրերի իրականացման գրասենյակի գործունեության արդյունավետությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Մի քիչ երկար ստացվեց, ինչ մտավախություններից ելնելով և ինչու ստեղծվեց քննիչ նման հանձնաժողով, եթե հնարավոր է, կխնդրեմ մի քիչ բացենք փակագծերը։ Իհարկե, տեսեք, ընդհանրապես ջրային ռեսուրսների կառավարումը երկրների համար և ոչ միայն Հայաստանի, ինքը բավականին խնդրահարույց ոլորտ է, հա, և կոնկրետ մեր պարագայում, այսինքն հետ խորհրդային վիճակում, երբ խորհրդային տարիներին ընդհանրապես այդ ջրի այդ ոռոգման համակարգերը և ջրի սպասարկումը, ինչպես նաև այդ ջրի վերջնական, այսինքն ծախսերի հատուցումը, ինքը պետությունը ինքն էր դա կատարում։ Երբ մենք անցանք, այսինքն այս շուկայական հարաբերություններին, երբ երկիրը արդեն ապրեցա, հետ սովետական, այսինքն ժամանակաշրջան եկանք, քանի որ դա բավականին մեծ բեր է պետության վրա, սովորաբար երկրները վերցնում են դա, կառավարումը տալիս են, այսինքն հենց ջրօգտագործողին, խոսքս ոռոգման ջրի մասին է։ Եվ ստեղծվեց այդ համակարգը Համաշխարհային բանկի օգնությամբ, հա, ներդրվեց այդ համակարգը, դրանք ջրօգտագործողների, այսինքն այդ ջրօգտագործող ընկերություններն են, և եթե կան այդպիսի, նաև ջրօգտագործող ընկերությունների միությունները։ Եվ այս համակարգը ինչի եղավ, հենց մտավախությունը ինչի էր այս ոլորտի շուրջ, որովհետև իրականում այսօր մեր ոռոգման համակարգը բավականին դեռ թերի վիճակում է, այսինքն են բոլոր ջրանցքները, մայր ջրանցքները, որ գալիս են, այսինքն են մնացած բոլոր ջրանցքները, շատ հաճախ իրենք անցնում են, այսինքն հողային է իրանց այդ բանը, հիմքերը հողային են, և այդտեղ ջրի կորուստներ են առաջանում բնականաբար, հա, և կա նաև չափելիության խնդիր, և շատ բավականին մեծ բողոքներ են նաև լինում թե գյուղացիական, այսինքն հասարակության կողմից, ովքեր մշակում են իրենց հողերը, և հաճախ խնդիրներ է առաջանում, արդյոք ունենք մենք այս պարտքերը պետության հանդեպ, թե չունենք, ջրաչափերը արդյոք իրապես այն, որոնք կան գոնե, հա, իրապես ցույց են տալիս այն ցուցանիշները, որոնք առկա են և որքան օգտագործվել է, և արդյոք արդար այն թիվը, որը պետքա վերջում վճարի հողը մշակողը, ֆերմերը, և այս բոլոր հարցերի շուրջ բնականաբար այդ թե տեղին և երբեմն էլ ոչ այդքան արդարացված, այսինքն տարբեր են լինում, հա, հարցերը, քանի որ խնդրահարույց է ինքը, դրա համար հարցերը, որ բարձրանում են, դրանք պետք է պարզաբանել։ Փորձելու եք հասկանալ, որքանով է հիմնավորված սակագին այդ թվում նաև բազմաթիվ հարցերի։ Տեսեք, սակագնի հետ կապված ես ձեզ մի բան ասեմ, իրականում սա ջրի գինը չի, այն, որը որ վճարվում է, դա ջրի սպասարկման գինն է, ջուրը կարելի ասել անվճար է, հա, դա ջրի սպասարկման գինն է, ինքը համակարգը իրենից ինչ է ներկայացնում, ամենայն դեպս ինչ պետք է ներկայացներ, հա, ենթանենք կա ինչ-որ հիդրոմիավոր, որի շուրջ կան ֆերմերներ, հա, ենթանենք, այս մշակաբույսը մեկ այն, մյուս մշակաբույսը, իրենք ֆերմերները պետք է ստեղծեին այդ ջրօգտագործման ընկերությունը, և իրենց մեջից ընտրեին մեկին, որը պետք է, այսպես ասած, ղեկավարեր այդ միավորը,
այսինքն սպասարկման համար հենց իրենց մեջից պիտի լիներ այդ մարդը, որը պատասխան տարեց սպասարկման համար։ Հիմա մենք հաստացի ինչ ունենք, միգև ինչու կներեք կոնկրետ նշվում է հանձնաժողովի անվանման մեջ, երկու մարզ է նշվում։ Իրականում, տեսեք, մենք վերցրել ենք այն մարզերը, որոնք հիմնականում գյուղատնտեսություն զարգացած Արարատի եւ Արմավիրի մարզերում, հա, մեծամասամբ, եւ նաեւ ընտրել ենք երկու մարզ, որովհետեւ խնդիրները շատ-շատ են, այսինքն խնդիրներ բազմաշերտ են, նաեւ բացի որ իրենք շատ են, իրենք բազմաշերտ են, սկսած այնտեղ ջրօգտագործող, ջրային կոմիտե, այդ բոլոր հարաբերություններում տարբեր տեսակի խնդիրներ են առաջեկել, և գուցե թվաթ է քիչ բանա վերցրած, հա, այսինքն բանա առումով երկու մարզ է վերցրած, բայց խնդիրները այնքան շատ են, որ ըստիս 6 ամիսը նույնիսկ չի բավականացնի այդ խնդիրները ամբողջությամբ ջրի երեսանելու համար, հա, կարծում եմ դիմելու եմ։ Եվ աշխատանքների ավարտին ինչ ենք ակնկալում, ինչ եք ակնկալում ստանալ, հասարակությունն էլ իր հերթին միշտ մտածում է, եթե ժամանակավոր քննիչ հանձնաժողով է, որոշ չափով փակ ռեժիմով է աշխատում այդ հանձնաժողովը, ուրեմն ինչ-որ հիմնավոր և շատ լուրջ աղմկահարույց հարցեր կարող են լինել, պետք է սպասել այդպիսի բացահայտումների։ Տեսեք, բացահայտումներ եղան նաև ոչ քննիչ հանձնաժողովի շրջանակում, հաշվեքննիչ պալատը երբ ներկայացրեց իր հաշվետվությունը, կոնկրետ այնտեղ գործեր, տարբեր գործեր հարուցվեցին, հա։ Հիմա ինչ վերաբերում է, մոռացա նաև նշեմ, որ բացի այդ երկու մարզերի այս ոռոգման համակարգերը, մենք վերցրել ենք նաև ծիգի աշխատանքը, հա, որը որ անմիջականորեն կապ ունի, որովհետև երբ դոնորները գումարներ են տրամադրել այդ ոռոգման համակարգերը բարեկարգելու և բարեփոխելու, այսպես ասած, դրա համար, այդ ամենը, այսինքն ինչպես են կատարվել աշխատանքները, արդյոք բոլոր մրցույթները պահվել են, բոլոր պայմանները մրցութային, արդար են անցկացվել արդյոք այդ մրցույթները, թե ոչ, այս բոլոր հարցերը պետք է վերջում պետք է զեկույց ներկայացնի, հա, քննիչ հանձնաժողովը։ Ինչ վերաբերում է աղմկահարույց կլինեն գործեր, թե ոչ, սենց ասեմ, եթե աշխատանքների ընթացքում իհայտ կգան, հա, մասնավոր դեպքեր, որոնք չարաշահումների հետ կապված կլինեն, բնականաբար այդ աշխատանքներով կզբաղվեն համապատասխան իրավապահ մարմինները։ Իսկ արդյունքում մենք ակնկալում ենք, քանի որ նաև ազգային ժողովը պետք է որ նոր ջրային, այսինքն այդ կառավարման ջրային օրենսգրքում փոփոխություններ պետք է լինեն, այս ամենը նաև կօգնի ճիշտ գնահատել բոլոր այն փոփոխությունները, արդյոք դրանք կբերեն բարեփոխումների, ինչ աստիճանի կբերեն, այդ ամենը շատ կարևոր է նաև հետագայի համար։ Եզրակացությունից հետո են լինելու հանձնաժողովը։ Չէ, փոփոխությունների վրա հենց հիմա էլ աշխատում են, բայց բաներ կա, օրինակ նախաձեռնություններ կա, որոնք հենց քննիչի ընթացքում, այսինքն մենք հասկանում ենք, որ օրինակ եթե այստեղ օրենքը սենց բան սահմաներ, հնարավոր է այս խնդիրը իհայտ չգար, հա։ Միանգամից դիմում եք առաջարկով։ Նայո։ Միանշանակ շուտով նման մեկը կլինի։ Ճշտենք, քանի ամիս է աշխատում հանձնաժողովը, երբ է լրանում ժամկետը և երկարացնելու հայտը, և անցնենք հանձնաժողովը աշխատում է արդեն հունիսից սկսած է աշխատում հանձնաժողովը, իհարկե այնտեղ եղան այն ամառային, այսինքն ամիսները անկան այդ հանձնաժողովի աշխատանքների մեջ, ինչը բավականին վատ ազդեց հանձնաժողովի աշխատանքների վրա, քանի որ պատգամավորներից մեծ մասը հիմնական, ասենք, քաղաքից բացակայում էին եւ այլն եւ այլն, ու ի վերջո մարդիկ արցակուրտի մեջ են, բայց դե հունիսից սկսած 6 ամիս է տևելու, շուտով ժամանակն է դիմելու երկարաձգման։ Տիկին Վարդանյան, դուք նոր ազգային ժողովից եկաք, քննարկվում էր հաջորդ
տարվա պետբյուջեի նախագիծը եւ կարեւոր հարց է, դուք տնտեսագետ պատգամավորների հատվածից եք, եթե կարելի է այդպես ձևակերպել, եւ մի քիչ խոսենք այս կարեւոր փաստաթղթի մասին. 2020 թվականը ինչպիսինն է լինելու, զարգացման ինչ հնարավորություններով կամ հեռանկարներով խորհրդարանական ընդդիմությունն օրինակ կարծես դժգոհ է մնացել փաստաթղթից? Որ հարցին եմ պատասխանում, առաջինը որ ինձ ասեք, տեսեք, երկար քննարկվեց բյուջեն, սա այսօր ավելի շատ, այսպես ասեմ, լուսաբանվող մասն էր, հա, քննարկումների, իրականում բյուջեի քննարկումները դեռ բավականին վաղուց են սկսել ազգային ժողովում։ Մանրամասն ամեն հանձնաժողովում ներկայացվել են համապատասխան ոլորտային գերատեսչությունների բյուջեները։ Այդ ամենը քննարկվել է եւ աշխատանքային ռեժիմով, եւ հետո հանձնաժողովի նիստերում, եւ հիմա, այսպես ասած, այն վերջնական տարբերակն է, ու վերջնական չէ, դեռ 24 ժամ, հա, ու 4 օրի ընդմիջում կա, բայց կարելի ասել, վերջնական տարբերակն է, որը որ պետք է ներկայացվի արդեն հանրությանը։ Ընդդիմության դժգոհություններին այսօր բազմաթիվ պատասխաններ են հնչել իմ գործընկերների կողմից, եւ նաեւ, ինչպես գիտեք, վարչապետն էլ ելույթ ունեցավ, եզրափակիչ ելույթ ունեցավ պետբյուջեի հետ կապված, խոսքեր գնում արդյոք հեղափոխական է թե ոչ պետբյուջեն, այսինքն նախատեսվող, հա, 2020-ի բյուջեն եւ այլն։ Հիմա այդ թվային առումով ես շատ չէի ուզենա անդրադառնալ այս ամեն ինչին, հանրությունը ինչպես կզգա։ Դե այդ հարցին ճիշտ ասած վարչապետն էլ անդրադարձավ, ասում է հանրություն, այսինքն բոլոր են մարդիկ, ում աշխատավարձն է բարձրացել, ասենք կան ինչ որ, չգիտեմ, զինվորականների, ուսուցիչների, այնի աշխատակիցների, այդ ամենը հանրությունն է, այսինքն բնականաբար ոչ ամբողջ հանրության մոտ է դա, բայց այն, որ այսօր զինծառայողների սննդակարգը այդ փոխվել է, եւ նաեւ նույնիսկ կալանավայրերում ադա փոխվել, եւ նման փոփոխությունները, բարեփոխումներն են, որոնք քաղաքացուն պետք է թույլ տան, որ ինքը իր մաշկի վրա զգա, եւ ասեմ, մեր քաղաքական թիմի ամբողջ փիլիսոփայությունը տնտեսական առումով, հենց ներառական տնտեսական աճ ապահովելն է, ինչը նշանակում է, որ քաղաքացին, այսինքն, տեսեք, հիմա եթե հանքարդյունաբերությունը, դու կարող ես հանքարդյունաբերության վրա շեշտը դնել, ինչը բազմիցս եղել է, հա, շեշտը դնում ես, իրականում ինքը հնայի մեջ իր դրական աճը ցույց է տալիս, հա, բայց քաղաքացիները, սովորական մարդը, ով հանքարդյունաբերության հետ ուղիղ կապի մեջ չի, ինքը իր մաշկի վրա ոչինչ այդտեղ չի զգում։ Մենք այդպիսի կառուցվածքով ապրել ենք արդեն։ Այո։ Եվ հիմա ինչ կառուցվածքի ենք գնում, եւ հիմա ավելի պատկերավոր ասեմ, մեզ մոտ հանքարդյունաբերություն, ի դեպ ուզում եմ այս պահը մի հատ շեշտադրել հանքարդյունաբերության մասով, բազմիցս հնչում են նման արտահայտություններ, որ հանքարդյունաբերությունը չի նվազել, հանքարդյունաբերության նվազման սենց ասեմ, ուղի մեր կառավարության ծրագրում նշված չէ, հանքարդյունաբերության կշիռը ընդհանուր հնայում պետք է նվազի, ինչը նշանակում է մնացած ճյուղերը պետք է զարգանան, հա, այնքան մեծանան, որպեսզի հանքարդյունաբերության կշիռը ընդամենը նվազի, եւ ոչ թե հանքարդյունաբերությունը փակենք կամ հրաժարվենք հանքարդյունաբերությունից։ Իհարկե, եթե ասենց կատարյալ ինչ որ բանի մասին խոսենք, հա, ցանկալի կլիներ, ընդհանրապես չլիներ, բայց մենք պետք է ելնենք այն իրավիճակից, ինչ որ մենք ունենք, եւ լավագույնս անենք այդ ունեցածի հետ, վարվենք լավագույնս եւ ամենաարդյունավետ կերպով։ Իսկ ինչ վերաբերում է այդ ներառական տնտեսական աճին, ինչը ինձ համար այն ամենակարևոր, կարելի ասել, հենասյունն է, հա, դան, տեսեք, ինքը շղթա է, ինքը մենակ այն չի, որ, այսինքն, ներառական տնտեսական աճ նշանակում է, որ ամեն քաղաքացի իր լուման
եւ իր հետո արդյունքը պիտի տեսնի եւ իր լուման պետք է ներդնի դրա մեջ։ Դրա համար մարդիկ պետք է աշխատեն իրենց վրա, պետությունը պետք է ստեղծի ընդդաշտը, որտեղ մարդը կարողանա հանգիստ գործել եւ իր գաղափարները վերածել, այսինքն եթե ինչ որ բիզնեսի է ուզում վերածի կամ ինչ որ մեկը ենթադրենք այս մյուս ուղությամբ է ուզում գնա, ես այստեղ նաև ուզում եմ շատ կարևորել, որովհետև իմ հարցը ֆինանսների նախարարին հենց այս մասով էր, ես ուզում եմ շատ կարևորել մեր կանանց ներգրավվածությունը տնտեսական աճի մեջ, ինչի, որովհետև մեր հասարակության 50% այսօր կանայք են, եւ կարծում եմ մեր պետ բյուջեն, հուսանք որ հաջորդ տարի կունենանք նման մի հատ պիլոտային ծրագիր, այսինքն պետ բյուջեն նախատեսելիս պետք է հաշվի առնել ով է վերջնական շահառուն, եթե ենթադրենք օրինակ, չգիտեմ, ինչ որ մի հատ աջակցման ծրագիրը, հա, որ ասում ենք փոքրիկ բիզնեսներին աջակցումա պետությունը, չգիտեմ, երաշխիքների միջոցով, օրինակ, այսինքն հենց հիմա կա այդ ծրագիրը, որ մինչև 5 միլիոն դրամ պետական երաշխիք են ստանում եւ իրանց բիզնեսն են դնում մարդիկ, այս պահին դա գործում է մարզերում, ծրագիր ներկայացնում են եւ էկոնոմիկայի նախարարության օգնությամբ, այսինքն բիզնես պլանը մշակվում, ներկայացումա վարկավորման եւ այսքան առանց գրավի, գրավը լինում է հենց պետական երաշխիքը։ Հիմա այս պատկերացրեք, հիմնականում մանավանդ մարզերում էլի, հիմնականում մարդիկ տղամարդիկ են մեր բաներում, հա, տղամարդիկ են սովոր գնալ, այդ դիմել, զբաղվել այդ թղթաբանությամբ եւ այլն եւ այլն ցուցաբերել։ Բայց չէ՞ որ մենք ունենք շատ ակտիվ կանայք, ովքեր իրանց տանը, չգիտեմ, մեկը խմորեղեն է թխում, որը կարա հետագայում դառնա ինչ որ մի հատ խմորեղենի ցեղ, հա, որը մատակարարի, չգիտեմ, դպրոցի կամ չգիտեմ ինչի, այդ ամենը, այսինքն երբ բյուջեն պլանավորում ես, դու կարող ես ասել, որ այսքան, եթե այսքան երաշխիք ես պետքա, օրինակ եմ ասում, հա, սա օրինակի համար եմ վերում, այսքան երաշխիք պիտի տրամադրեմ, պատրաստեմ այս տարի, այսքան տոկոսը դիմորդների պետք է լինեն կանայք, այստեղ միշտ հարցածակում արդյոք, բայց արդյոք կանայք իրենց գիտելիքներով եւ ունակություններով կբավարարեն թե ոչ, կյանքի փորձը ցույց է տվել, որ այո, կանայք բավարարում են եւ գիտելիքներով, այդ հարցը միշտ ծագում է, երբ կանանց է վերաբերում, տղամարդկանց մասով սովորաբար այդ հարցը չեն բանանում, բայց ուզում եմ ասել, այո, եւ այտենց պետք է ներառել, որովհետեւ այս վերջերս մի հատ տեսանյութ էի նայում, կարծեմ Նիդերլանդներ առաջի տեղում իրենք էին եւ երկրորդը Իտալիաներ, այնտեղ հաշվարկ էր գնում, այսինքն որ երկրում ինչքանով արդյունավետ են բաշխված աշխատանքը, ինչքանով արդյունավետ է բաշխված, երբ աշխատանքը արդյունավետ ես բաշխում, քո հասարակության բոլոր շերտերը, թե կանայք, թե տղամարդիկ, կարողանում են բացի աշխատելուց նախ այնտեղ աշխատաժամանակն է կրճատվում, որ մարդը տրամադրում է, հա, աշխատանքին, եւ նաեւ ինքը շատ ժամանակ է կարողանում անցկացնել իր ընտանիքի, ընկերների, իր սիրած զբաղմունքի, չգիտեմ, այտենց ավելի երջանիկ հասարակություն է ստեղծվում իրականում։ Այդ ձեր այս առաջարկը հիմա հնարավոր է հաջորդ տարի փորձեք կիրառելի դարձնել։ Եթե անկեղծ լինեմ, ես պարոն Ջանջուղազյանի հետ պայմանավորվել եմ, որ անպայման, եւ հավատացեք, մեր խորհրդարանի կանայք բավականին այսպես տրամադրված են, որպեսզի հնարավորինս կանայք ավելի ներգրավված լինեն եւ տնտեսական եւ ընդհանրապես երկրում տեղի ունեցող բոլոր գործընթացներում։ Ընդհանրապես վաղ չեք զգացել հանրության մեջ կանանց հատվածում բիզնեսի մեջ մտնելու, այնտեղ մտածում են գործը չստացվի, կտուժեն, ընտանիքից ժամանակ կպակասի, չի հերիքի ժամանակ այլ գործերի, այդպիսի միտում չկա։ Հավատացեք, ես բավականին շատ կանանց եմ ճանաչում, ովքեր սկսել են իրենց բիզնեսը եւ բավականին հաջողել են, ու այդտեղ վախի կանեք, այդքան վախկոտ չեն, ինչքան թվում է։ Ես կասեի, հակառակը, բավականին համարձակ են, եւ ոչ,
Իհարկե ոչ, ընդհանրապես խրախուսող բաներ են պետք, գործիքներ, որպեսզի ներկայացվի, դաշտն է պետք, հա, ստեղծել, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել դրանից, ըստ իս։ Կանի խոսում ենք եւ խոսում ենք տնտեսության կառուցվածքի մասին, որպես տնտեսագետ պատգամավոր դուք նաեւ այսպիսի միտք եք ասել, որ պետությունը պետք է հրաժարվի հեշտ ճանապարհներից, սա հենց կառուցվածքի մասին խոսելիս եք ասել եւ արդյունաբերության մասին, ինչ է նշանակում ոչ հեշտ ճանապարհներ եւ հաղթահարելը, ինչպես կարող ենք ոչ հեշտ ճանապարհի մասին հենց դրա մասին էի ես խոսում, այսինքն երբ պետք է գիտակցություն փոխես, հա, երբ պետք է մարդկանց հնարավորինս ներգրավես բոլոր գործընթացներում տնտեսական, երբ մարդը հասկանա, որ ինքը կարող է աշխատել եւ այսօրվա հերոսը աշխատող մարդն է, որը աշխատում է իր վրա եւ իր զարգացման վրա եւ հետեւաբար բարիք է ստեղծում իր համար, իսկ եթե մարդը բարիք է ստեղծում իր համար, ավտոմատ մարդը բարիք է ստեղծում պետության համար, եւ հենց դրա մասին էի խոսում, երբ ասում էի, որ գուցե ինչ որ մի հատ ճյուղ կա, որը կարող ես դու զարգացնել, հա, որ հնայի աճի այդ թիվը տեսնես ու ինչ որ մի հատ նիշ լինի, որ մտածես, ահա, ունենք, բայց ինչքանով է դա քաղաքացին զգալու իր վրա, ինչ մասնակցություն ունենալու ինքը դրա մեջ, մենք բոլորս պետք է մասնակից լինենք հենց այդ զարգացմանը։ 1.5 տարուց ավելի է փոփոխությունները եղել են եւ անթատ նշվում է քաղաքացու մտածելակերպի փոփոխության մասին։ Դուք արդեն տեսնում եք այդ փոփոխությունը, անհրաժեշտ, որի մասին խոսում եք։ Ես ավելին ասեմ, քաղաքացու մտածելակերպի փոփոխությունը եթե չլիներ, հեղափոխությունը չէր լինի, որովհետեւ քաղաքացու մտածելակերպն էր, որը բերեց, այսինքն այդ սենց ասեմ, տարբեր տեսլական ասեմ, թե աշխարհայացքների տարբերությունը, չէ՞, որ մենք ի վերջո խորթային երկրում չենք ապրում, այն որ մարդիկ, չգիտեմ, չէին տեսնում արտասահմանում ինչա, ու ի դեպ մի հատ էլ բան պատմեմ, այդ խորթային երկր բան տարիներից, որ մորակույրս մի անգամ նշեց, ասում է, մեկը մեկին ուզում էր վատ բան ասել, ասեց, այ տենց գնա ու ապրի այդ կապիտալիստական երկրում, այսինքն որպես վատ բան նշում էր, որ գնա ապրի կապիտալիստական երկրում, այս մարդիկ այնքան անտեղյակ էին, չեմ ասում բոլորը, բայց հիմնականում անտեղյակ էին, փտած կապիտալիզմ էր, այո, եւ հիմա ուզում եմ ասել, այսինքն այս ժամանակաշրջանում, այս դարաշրջանում, երբ ինֆորմացիոն բաները հասանելի են, հա, բոլոր աղբյուրները հասանելի են մարդկանց, մարդիկ տեսնում են զարգացած երկրները ինչպես են ապրում եւ քաղաքացին արժանապատիվ ինչպես կարող է իր աշխատանքի դիմաց վարձատրվել ու հանգիստ ապրել, եւ ինքը պարտավոր չի կախված լինել ինչ որ մի բանից եւ ծանոթ ունենալ, որպեսզի ինքը լավ ապրի, ի վերջո այս մշակույթը պետքա վերանա։ Տիկին Վարդանյան, ազգային ժողովում քննարկվում է այս շաբաթ, քննարկվում էր կարևոր փաստաթուղթ, կարևոր բազմաթիվ հարցեր կային, բայց ազգային ժողովից այլ թեմաներով աղմուկ էր անընդհատ բարձրանում, համասեռամոլների հետ կապված շատ լայն եւ ուժգին քննարկում եւ այդպես շարունակ։ Սա այն դեպքում, երբ հանրությունը սպասում է ավելի իր ավելի լուրջ խնդիրների լուծում, ինչպես կբացատրեք այս երևույթը, որ կարևորագույն հարցերի եւ խնդիրների կողքին անընդհատ շեղվում է եւ այլ քննարկումներ են ստացվում։ Դուք իրավացի եք, այս կեղծ օրակարգերը հաճախ շեղում են թեմες եւ արդարացիորեն զայրույթ են առաջացնում, հա, քաղաքացիների մոտ, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, շատ ավելի կարևոր հարցեր կան, որոնք օրհասական են մարդկանց համար, հա, որոնք պետքա լուծվեն եւ դրանց շուրջ պետք է քննարկումները ծավալվեն, բայց շեղվում։ Ինչու ենք շեղվում, չեմ ուզում անձնավորել, բայց բերում են նախագծեր, որոնք պատգամավորը իրավունք ունի ներկայացնել նախագիծ, դու չես կարող ասել մի ներկայացրու նախագիծ, եւ այն բոլոր նախագծերը, որոնք հանձնաժողովում արդեն մերժում են ստանում, իրենց մասով այդ ազգային ժողովի նստաշրջանը սկսելուց, ամենասկզբից հենց
իրավունք կա, այսինքն ներկայացնել այդ մերժված նախագծերը։ Եվ այդտեղ բնականաբար գրքերը բորբոքվում են, ելույթները ծավալվում են, որովհետև ուզում եմ ասել, այդ նորմալ գործընթաց է իրականում, հա՞։ Սա ձեր օրակարգը չի։ Ոչ, բացարձակ մեր օրակարգը չէր։ Հասկանալի է։ Մեկ այլ հարցի անցնենք։ Վերջին շրջանում շատ է շոշափվում գույքահարկի հնարավոր բարձրացումը ըստ բնակության վայրի, խոսքը բնակարանների մը։ Ինչ է սա նշանակում, բացատրեք, խնդրում եմ, ինչից է առաջացել նման խոսակցություններ, և եթե այդպիսի մտադրություն իսկապես և հեռանկար կա, ապա երբ վանից և ինչպես է գործելու։ Ուրախ եմ, որ այս հարցը տվեցիք, որովհետև սրա շուրջ նույնպես մի քիչ ոչ ճիշտ, հա, թյուրըմբռնում կա։ Հետևյալը ուզում եմ նշել, որ սա այս նախագիծը, որ եկել ազգային ժողով, ինքը կադաստրային արժեքները շուկայականի մոտարկման մասինը։ Այսինքն, եթե մենք ունենք գույք, գույքը գտնվում է այսինչ տեղում, այսինչ վիճակում, դարպասներ ունի, չունի, չգիտեմ, ինքը բարձր առաստաղներով է, եւ այլն, հաճախ տեսնում ենք, որ այդ գույքի արժեքը պետք է մոտ լինի շուկայական արժեքին, իր կադաստրայինը, ինչը, այսինքն այս նախագիծը իրականում են, որը բերվել է և ընդունվել է առաջին ընթերցմամբ, վերաբերում է գույքին, թե հետո այդ անձը, որը տիրապետում է այդ գույքին և պետք է վճարի գույքահարկը, դա լրիվ ուրիշ, այսինքն այս պահին միայն մոտարկման նախագիծն է եկել։ Իսկ այն, թե ինչպես կվճարի արդեն այդ գույքահարկը, կախված նրանից դա դղյակ է, թե կենտրոնում է, թե մարզում է, թե որ գոտիում է, թե ով է մեջ ապրում, սոցիալապես ապահով է, թե չէ, նման ինչ որ այդպես։ Բացարձակ, ես հենց այդ եմ ուզում ասեմ, այս մնացած, այո, շքեղությունը ինքը կարգավորում է, բայց այս մնացած բաները պետք է կարգավորվեն հարկայինից բերված, այսինքն գույքահարկին հենց վերաբերող օրենքով, որը որ բերվելու է մի տարի հետո, այսինքն մենք դեռ ունենք ժամանակ այդ ամենը քննարկելու, որպեսզի հասկանանք, որպեսզի ոչ մի սոցիալական շերտ, որը որի վիճակի չի լինելու, այսինքն վճարել իր գույքահարկը, նման դրսևորումներ հնարավորինս պետք է այդ սոցիալական կոմպոնենտը հաշվի առնվի։ Այսինքն չեն լինի այնպիսի քաղաքացիներ, ովքեր ամենաթանկ, չգիտեմ, հատվածում, կենտրոնում ապրում են, և հետագայում, որոնք պապական, տատական տներ են ստացել են, ապրում են այդեղ, և հետագայում խնդրի առաջ են կանգնելու։ Դե տեսեք, իրենց գույքի արժեքը ի սկզբանե այս մի օրենքով, հա, ինքը արդեն բարձր է գնահատվելու, որովհետև ասած ես իրենք կենտրոնում են ապրում ու լավնա, բայց մենակ այդ կոմպոնենտով չեք կարող դուք գույքահարկ որոշել, որովհետև բնակիչը, որը բնակվում է այդտեղ, կամ վիճակը, որը այդ տունը, որ փողոցի վրա է, ինչ վիճակում է գտնվում, այդ ամեն ինչը պետք է հաշվի առնվի, էլի հնարավոր չի, ասենց միանշանակ հիմա ես ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև մինչև չգա գույքահարկի օրենքը ու չքննարկենք բոլոր այդ բաղադրիչները, միանշանակ պատասխան կարող եմ տալ, որ վստահաբար հաշվի առնվելու սոցիալական կոմպոնենտը։ Բարձ է։ Եվ թերևս վերջին հարցը Տիկին Վարդանյան, վարչապետը պարբերաբար հանդիպումներ է ունենում իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ, հանրության մոտ անընդհատ ձևավորվում է այնպիսի կարծիք, որ երիտասարդ խորհրդարան է, միգուցե ուղղորդումների կարիք ունեք, իսկապես դա այդպես է, ուղղորդումների կարիք խորհրդարանը ունի ճիշտ ուղություններով գործելու։ Տեսեք, մենք քաղաքական թիմ ենք, և բնականաբար դուք կարող եք, չգիտեմ, Հայաստանի վրա մի նայեք օրինակը, նայեք թեկուզ Արտասամանյան կամայական, չգիտեմ, Գերմանիան նայեք, բան, քաղաքական թիմերը բնականաբար իրար հետ հանդիպում են, և մենք ունենք ներկայացուցիչներ խորհրդարանում, և ունենք ներկայացուցիչներ կառավարությունում, քաղաքական թիմը իր օրակարգերը մշակում է համատեղ, չի կարող իրարից անկախ մշակել, և ստեղ ոչ մի երիտասարդությունը ընդհանրապես որպես վատ դրսևորում կարծում եմ պետք չի դիտարկել, որովհետև երիտասարդությունը դա շարժիչ ուժն է, դա վաղվա միտքն է, և ստեղ ոչ մի ուղղորդման խնդիր չկա, ավելի շուտ քաղաքական թիմի հանդիպումներն են, որը կարծում եմ նորմալ է և բնական։
Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվս մեկ անգամ մեր հաղորդումն ավարտվեց։ Հիշեցնեմ, որ Ռադիո Լուրի հյուրասրահում այսօր Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունից պատգամավոր Ծովինար Վարդանյանն էր։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Ստացություն։